Ռուսաստանից, Ֆրանսիայից, Իսպանիայից ու այլ երկրներից Հայաստան եկած կամավոր երիտասարդները իրենց կամավորների միջազգային օրվան ընթարաջ կրկին կամավորությամբ են նշում օրը։ Հայ կամավորների միության ու դեպի հայքի կամավորները Գյումրիում կատարում են տարածքի մաքրման աշխատանքներ։ I'm Liz, I'm here with the AVC. Մաքրում ենք տարածքը, ուզում ենք այստեղ ավելի մաքուր լինի։ Նման նախաձեռնությունները շատ են, նպատակն է օգնել Հայաստանին։ Դեսի շատ կարևոր բանը, որովհետև մենք ուզենք, որ Հայաստանը դառնա շատ մաքուր, շատ գեղեցիկ տեղ, բդի բան ենենք։ Չլինելով նաև Հայաստանում ապրողներ, բայց այն տարածքները մաքրելով իրենք նաև այդ սեփականության զգացումն են ունենում Հայաստանի նկատմամբ, ոչ միայն Գյումրիի։ Կամավորներից ամեն մեկն իր նախասիրություններն ունի, վերջիններիս ընդունած կազմակերպությունները նաև հնարավորություն են ստեղծել համագործակից ընկերությունների հետ աշխատել, ստեղծագործել ու հարմարվել հայրենիքում։ Կամավորներից շատերը ընտրել են Գյումրին, սիրելով ու բացահայտելով քաղաքը։ Կամավորություն եմ անում շատ տեղերում, Գյումրին սիրում եմ, նմանատիպ ծրագրերով մենք միջավայրը ավելի լավն ենք դարձնում, դա կարևոր է։ Շատ եմ սիրում Գյումրի, շատ եմ սիրում մարդկանց, շատ լավն են, մարդկանց էստեղ շատ լավ են, շատ լավ եմ անցկացնում, բոլորը շատ լավ են իմ հետ։ Կամավորների խոսքով առաջնային ու կարևոր է նաև խնամք տանել այն տարածքների նկատմամբ, որտեղ ապրում ու կամավորություն են անում իրենք։ Սա ևս մեկ նախաձեռնություն է համախմբվելու մեկ գաղափարի շուրջ։ Այս անգամ որոշեցինք ոչ թե վերանորոգման աշխատանքներ անենք, այլ մաքրություն անենք, ուն տրվեց այս տարածքը, քանի որ որոշ ժամանակ առաջ մեր կամավորները ևս մաքրել էին այս տարածքը, ոնց որ ավարտուն վիճակին հասցնելու համար որոշեցինք վերջացնել այստեղ ու այս տարածքը լինի ավելի մաքուր։ Նշենք, որ դեպի հայք և հայ կամավորների միություն կամավորական ծրագրերը համագործակցում են ավելի քան 1300 պետական և մասնավոր կազմակերպությունների հետ Հայաստանում։ Աշխարհի տարբեր անկյուններից եկած մասնակիցները կամավորում են ամենատարբեր ոլորտներում՝ բժշկությունից մինչև գինու արտադրություն, այգեգործությունից մինչև իրավաբանություն։ Յուրաքանչյուր կամավորի հետաքրքրությունները և մասնագիտական ունակությունները հաշվի են առնվում համապատասխան և օգտակար կամավորական ծրագիր ընտրելիս։ Կախված տարիքային խմբից 20 կամ 30 ժամ կամավորական աշխատանքը դեպի հայքի և հայ կամավորների միության ծրագրերը երի մասնակիցները կարող են իրականացնել 1 կամ մինչև 3 աշխատատեղերում։ Տիգրանոյի Կուրղինյան, Խան Հովանիսյան, Նաիրա Մկրչյան, այսօր։